Դամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Հնդկաստանը Հայաստանը ուղարկել Բարատ Էլեկտրոնիկս Լիմիթիդի արտադրած ակաշ զենիթահրթիռային համակարգի առաջին մարտկոցը, հաղորդում է The New Indian Express-ը։ Պաշտպանական արտադրության գծով քարտուղար Սանջիվ Կումարը թույլատրել է ակաշ սպառազինության համակարգի առաջին մարտկոցի մատակարարումը բարեկամ արտասահմանյան երկիր, ասվում է հնդկական Բարատ Էլեկտրոնիկս Լիմիթիդ ընկերության Facebook-յան էջում։ Ակաշը պաշտպանության հետազոտությունների և մշակումների կազմակերպության մի ստեղծված երկիր օդ դասի հրթիռ է, որը կարող է խոցել մինչև 25 կիլոմետր հեռավորության վրա գտնվող կործանիչներ, թևավոր հրթիռներ, ATS-ներ եւ այլն։ The New Indian Express-ը նշում է, որ Հայաստանը 2022-ին շուրջ 710 միլիոն դոլար արժողությամբ 15 ակաշ հրթիռային համակարգերի ձեռքբերման պայմանագիր է կնքել Հնդկաստանի հետ։ Նաեւ նշվում է, որ Հայաստանն առաջին օտար երկիրն է, որը գնել է այս հրթիռային համակարգը։ Նշենք, որ Հայաստանը ակաշ համակարգի առաջին արտասահմանյան գնորդն է։ Ավելորդ չէ նաև նշել, որ Հայաստանը դարձել է հնդկական զենքի թիվ 1 խոշոր գնորդը, ինչի մասին է վկայում ամիսներ առաջ Հնդկաստանի խորհրդարանի ֆինանսների նախարարության ներկայացրած տնտեսական տեղեկանքը։ Նախկին խորհրդային հանրապետությունում Հայաստանը պինակա համազարգային կրակի ռեակտիվ համակարգերի եւ ակաշ զենիթային հրթիռների ձեռքբերման գործարքներ կնքելուց հետո դարձել է Հնդկաստանի զենքի ամենախոշոր ներմուծողը, նշված է տեղեկանքում։ Հնդկաստանի պաշտպանության նախարարության տվյալներով 24-25 թվականների ֆինանսական տարիների կտրվածքով հնդկական սպառազինությունների Հայաստանի գնումների ծավալները հասել են 600 միլիոն դոլարի։ Եվ այս պահին տեսակապով զրուցելու եմ ռազմական փորձագետ ԱՊՐ-ի Արմենիայի գիտաշխատող Լեոնիդ Ներսիսյանի հետ։ Պարոն Ներսիսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Ներսիսյան, տեղեկատվություն, որ ներկայացրեցի Հնդկաստանից երկող, փաստորեն Հայաստանը ակաշ զենիթահրթիռային համակարգերի առաջին մարտկոցներն է ստացել Հնդկաստանից, որպես մասնագետ այ կբացատրեք, թե ինչպիսին է, ինչ առավելություններ է տալիս հոպ այս համակարգը, եւ պետք է խնդրեմ նաեւ համեմատեք դա մինչ այժմ ռուսական հոպ համակարգերի հետ, նրանք, որ ունեցել ենք մենք։ Եթե մենք խոսում ենք ակաշի մասին, դա զենիտահրթիռային համակարգ է, որը զարգացել է վերջի մոտավորապես 20 տարվա մեջ, եւ այս վերջի մի քանի տարին նոր Հնդկաստանի բանակը սկսեց գնել այդ համակարգը իրենց համար, հենց որովհետեւ բավականին երկար աշխատանք է զրոյից ստեղծել այս տիպի զենք, եւ եթե մենք նայենք պատմությունը ակաշի, ինքը սկսվեց նրանից, որ Հնդկաստանում կային սովետական կուբ տեսակի զենիտահրթիռային համալիրներ, եւ հենց հրթիռը այդ ակաշի իր մեխանիկական մասը, ոնց որ այդ տեխնոլոգիայի ունենալը սովետական օգնեց Հնդկաստանին, որ իրենք զարգացնեն եւ իրենց համալիրը ստեղծեն, ու հիմա եթե մենք դա համեմատենք նույն սովետական կուբի հետ, այնտեղ արդեն այդքան էլ շատ բան չի նման, եւ շատ ավելի բնականաբար զարգացած է էլեկտրոնային կողմից, ուրիշ ռադիոլոկացիոն կայան ունի եւ հեռավորությունն էլ է ավելի բարձր խոցման։ Մենք այս պահին այդ գնումով կկարողանանք փակել միջին հեռավորությունները, այն սեգմենտը, որի մեջ, եթե մենք նայենք նախկինում, մեծ խնդիրներ ենք ունեցել, քանի որ ունեցել ենք S300 տիպի զենիտահրթիռային համալիրներ, որոնք ավելի մեծ հեռավորությունների վրա են աշխատում, ու ունեցել ենք փոքր հեռավորության տարբեր համալիրներ, օրինակի համար խոսքը գնում է տոր տեսակի
զենիտահրթիռային համալիրների եւ ավելի հին սովետական օսաների մասին։ Դրանց հետ համեմատած հին սովետական զենիտահրթիռային համալիրների հետ համեմատած ակաշը բնականաբար ավելի զարգացած է, եթե խոսք գնում է այսօրվա Ռուսաստանի կիրառվող զենիտահրթիռային համալիրներից, որոնցից մենակ Տորնը Հայաստանը ունեցել, ստեղ ինձ թվում է ավելի տենց պարիցետային իրավիճակ կլինի, որովհետև կոնկրետ հենց հակաօդային պաշտպանության մեջ սովետական ու հետո ռուսական տրադիցիան բավականին լուրջ էր եւ իրանք միշտ շատ գումար են ծախսել այդ տիպի զենքի զարգացման շրջանակներում, բայց այսօր Հայաստանը նաեւ ունի հնարավորություն, բացի հնդկական շուկայից, օրինակի համար ֆրանսիական շուկայից օգտվել, որտեղ մենք ունենք ինձ թվում է ավելի զարգացած համալիրներ տեխնիկապես, քան այն ինչ որ Ռուսաստանը։ Տեսեք, 44-օրյա պատերազմի ժամանակ մեր պարտության հիմնական պատճառը, պարոն Ներսիսյան, նշվում էր թույլ հոպ ունենալը, եւ ըստ որոշ տեղեկությունների պատերազմի առաջին օրը հենց Ադրբեջանին հաջողվել էր մեր շարքից անել մեր հոպ համակարգի մեծ մասը կամ կեսը, ինչ քայլեր պետք է ձեռնարկել, որպեսզի այդքան հեշտ չլինի թափանցել մեր օթային տարածք։ Խոսքը մենակ զենքի մասին չի այս թեմայի մեջ, շատ կարևորը նաև այդ զենքը ոնց է կազմակերպված, այդ զենքի կիրառումը, կառավարումը, եւ սենց ասենք բնակ մենք ունենք բավականին հնացած հակաօդային պաշտպանության համալիրներ, բայց նույն Ուկրաինան օրինակի համար իրենց կարումա ավելի էֆեկտիվ կիրառել, եւ երբ որ Ռուսաստանը հարցակվեց 2022 թվականին, իրանք չունեցան այդքան բարձր պորուսական մենք օրինակ։ Այստեղ շատ կարևոր է, որ բանակի ռեֆորմները հենց այդ կազմակերպչական կամ եւ օրգանիզացիոն կիրառման ձևաչափերը փոխեն, նաեւ շատ կարևոր է ունենալ նոր տիպի կառավարման ցանցեր, որոնք իրանից պարունակում են որակյալ կապի միջոցներ եւ տարբեր դիջիտալ լուծումներ ծրագրային, որոնք թույլ են տալիս այն ինչը, որ կարող էր տևել տասնյակ րոպեներ, եթե ոչ ժամեր, հիմա դա կարող է տևել վայրկյաններ, օրինակի համար որոշումներ ընդունելը, թե որ մարդկոց է ինչ թիրախներ պետք է խոցի, եւ ինչն էստեղ ամենակարևորը, որ Հայաստանը այն երկրներից է, որ ունի ներուժ նաեւ տենց սիստեմներ սարքելու հենց երկրի ներսում, ոչ միայն գնելու, որը շատ կարևոր է, որովհետև այդ տիպի կառավարման ցանցերը բավականին ռիսկային է գնել ուրիշ երկրներից, որովհետև այստեղ cyber security խնդիրներ են առաջանում եւ բարձր կախվածությունի, օրինակի համար պատկերացրեք, ինչ որ ընկեր երկրից գնել եք տենց քրիտիկական համալիր, կառավարման հետո, ասենք 5 տարուց հարաբերությունները այդ պետության հետ չգիտես ինչու վատացել են, եւ իրանք, ասենք, ձեզ էլ չեն դրամադրում որևէ սերվիս կամ այդ ծրագրի նոր վերսիաները էլ ձեզ չեն դրամադրում, ու դուք արդեն որ որոշեք դա փոխեք, դա մեծ լինելու է գլխացավ եւ երկար աշխատանք, որովհետեւ դա մենակ բացի դրանից, որ դա համալիր է կառավարման, դրա տակ համել հենց մարդիկ են սովորում, կան պրոցեդուրաներ, որոնք մարդիկ սովորում են, դրա համար այստեղ շատ կարևոր է, որ Հայաստանը իր ներուժը օգտագործի։ Պարոն Ներսիսյան, փորձագետները նշում են, որ միայն գետնի վրա հակաօդային պաշտպանական համակարգ ունենալը բավարար չի լինի մեր խնդիրների լուծման համար, մեզ անհրաժեշտ է կործանիչ ավիացիա, ինչ կարծիք ունեք դուք դրա վերաբերյալ։ Ես համարում եմ, որ
բնականաբար կործանիչ ավիացիան պետք է զարգացնել, բայց դա էլ չի սահմանափակվում կործանիչ գնելով, դա շատ ծանր և դժվար պրոցես է, շատ ճկուն է դա պետք օգտագործել, որովհետև Հայաստանում, գիտեք, տարածքը մեծ չի, և եթե դա պրիմիտիվ ձևի ոնց որ որոշ երկրները անում են, այդ կործանիչները բերեն ավիաբազաներում շարեն, բաց-բաց, դա էֆեկտիվ չի լինի, որովհետև կարող է շատ արագ խոցվի հենց գետի վրա։ Դրա համար ստեղ կան որոշ լուծումներ այդ հարցերին դեմ, բայց այս պահին մենք չենք տեսնում, որ հենց այդ ավիացիոն կոմպոնենտը ինչ-որ լուրջ զարգացում է տեսնում, գոնե բաց աղբյուրներից մենք ոչ մի բան չենք տեսնում նոր արվող, ունենք բավականին սահմանափակող ուժ, բայց համաձայն եմ նրա հետ, որ երբ որ դուք ունեք կործանիչներ և իրանք մասնակցում են հակաօդային պաշտպանության մեջ, դա շատ ավելի բարձր էֆեկտիվությունը թույլ տալիս և ինչ-որ պահի Հայաստանը այդ կոմպոնենտն էլ պետք է սկսի զարգացնել։ Պան Ներսիսյան, Ադրբեջանի այսպես մյուս առավելություններից մեկն էլ նշվում է ԱԹՍ-ների առկայությունը իսրայելական և թուրքական, որոնց ուղղությամբ ԱԹՍ-ների այսպես արտադրության Հայաստանում նույնպես կարծեք թե տեղաշարժ կա, որքանով կարող են մեր ԱԹՍ-ները մրցունակ դինել, այս մասով ինչ է ձեզ հայտնի։ Ինչը որ բաց աղբյուրներից հայտնի է, այն է, որ այս վերջի 16 թվից գոնե սկսած բավականին լուրջ միջոցներ ներքին դրվեցին հենց այդ տեխնոլոգիաների զարգացման մեջ, ոչ միայն պետական, այլ նաև բավականին շատ մասնավոր ընկերություններ ներդրումներ արեցին և մենք մենակ ունենք բաց աղբյուրներից այն, որ պաշտպանության նախարարությունը մյուս 3 տարվա մեջ գնում է մոտավորապես $400 միլիոն զենք ու զինամտերք տեղական արտադրողներից, կարելի է մենակ երևի կարելի է ենթադրել, որ դրա ինչ-որ մի մասը հենց անօտաչու թռչող սարքեր։ Պարոն Ներսիսյան, և առհասարակ Հայաստանի այս Հնդկաստանի հետ համագործակցությունը ռազմական ոլորտում և Հնդկաստանից այսպես համար առաջին զենքի ներկրողը հանդիսանալը ինչ խնդիրների լուծում է Հայաստանին տալիս, որովհետև շատերը նշում են, որ միայն հնդկական զենքի ձեռքբերումը մեր խնդիրները չի կարող լուծել, մենք պետք է շատ ավելի բազմավեկտոր այս ուղղությամբ աշխատանք իրականացնենք, բայց որ չափով են տեսանելի օրինակ այս ուղղությամբ արևմուտքի հետ հարաբերությունները ռազմական ոլորտում համագործակցության միայն Ֆրանսիայի հետ, արդյոք այդ համագործակցությունը բավարար է։ Այստեղ պետք է մեկ էլ հասկանալ, որ բնական աճել է Հայաստանի ռազմական ծախսերը բավականին լուրջ, բայց նույն ժամանակ պետք է հասկանալ, որ անվերջ չի այդ թիվը և ինչով է տարբերվում հնդկական շուկան, օրինակ նույն ֆրանսիականից, որ որոշ զենքի տեսականին ավելի էժան արժի, համել նրա պատճառով, որ Հնդկաստանը նոր խաղացող է այս շուկայում, զենքի ու զինամթերքի, և չի կա, ոնց որ այդ բրենդի հավելյալ գումարը իրանց ապրանքի մեջ չկա, որը Ֆրանսիայի մասին չի կարելի ասել, Ֆրանսիան հայտնի զենք արտադրող է, բոլորը գիտեն ինչ են գնում, ու որ եթե թղթի մեջ գրած է, որ օրինակի համար այս հրթիրը 100 կիլոմետր է թռնում և այս ճշգրտությունը ունի, այդ ենց էլ լինելու է, երբ որ դուք գնեք։ Ստեղ ճիշտ բալանս է պետք գտնել, որոշ զենք ու զինամթերքի տեսակներ, որոնք շատ կարևոր է, որի լինեն ամենաբարձր որակին և ամենաբարձր չափանիշներով, այդ օրինակ Ֆրանսիայից գնել։ Եթե պետք է ավելի քանակի վրա ակցենտը դնել, ստեղ ավելի օրինակ հնդկական շուկան է մեզ մոտ, բացի դրանից ինչով է հնդկական շուկան տարբերվում մնացած շատ երկրներից, որ դնա, որ Հնդկաստանը չի մասնակցում ռուս-ուկրաինական պատերազմին որևէ ձևի, նկատի ունեմ չի աջակցում և վաճառում զենք որևէ կողմին, մասայապես
և իր արտադրական հնարավորությունները շատ ավելի ազատ են, քան օրինակ նույն արևմուտքի երկրների մեծ մասում, այնտեղ դուք հիմա ինչքան էլ գումար ունենաք, շատ դեպքերում մեծ հերթեր են և չեք կարող այդ ձենք օրինակ 1-2 տարուց ստանալ, կարող ասեն առաջի օրինակ նույն, չգիտեմ, առաջի պարտիան դուք կստանաք 4-5 տարուց օրինակ. Պարոն Ներսիսյան, այսօր նաև բյուջեի քննարկումներ խորհրդարանում 2025 թվականի, որտեղ ամփոփիչ ելույթով հանդիս եկավ նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, մասնավորապես Փաշինյանը ասում է բանակի սրբագործումը երրորդ հանրապետության ընթացքում բոլորիս գործած մեծագույն սխալն է եղել եւ որ բանակը չպետք է լինի սրբագործման առարկա, դրա արդյունքում մենք չենք տեսնում թե խնդիրները, թե անելիքները։ Նախ ինչպես եք գնահատում, իսկապես համակարծիք եք, որ մենք, այսպես ասած, գերագնահատել ենք, սրբադասել ենք մեր բանակը։ Դա երևույթ է, որ շատ հաճախ է լինում պատերազմներում հաղթանակ տանելուց հետո, ոչ միայն Հայաստանում նկատվում են։ Ունակի համար Ֆրանսիան այսօր շատ հիշեցինք, առաջի համաշխարհային պատերազմից հետո Ֆրանսիայի բանակը ոչ մի ձևի չզարգացավ, որովհետև համարում էր, թե որ հաղթել են գերմանացիներին, ինչի փոփոխություններ անենք, նույն ժամանակ գերմանացիները նենց փոփոխություններ արեցին, որ գրավեցին Ֆրանսիան շատ կարճ ժամանակում։ Ինձ թվում է մասամբ այդ նույն բանը մեր հետ էլ կատարվեց 94 թվականից հետո, և բնականաբար ինձ թվում է, որ ոչ մի պետական կառույց պետք չի, որ այնպես պաշտպանված լինի որևէ կրիտիկայից, դա ճիշտ չի, նույն ժամանակ պետք է, որ այդ կրիտիկան լինի կոնստրուկտիվ, եթե խոսքը բանակի մասին է գնում, և պետք է, որ դա չվնասի պրեստիժին բանակում ծառայելու, որովհետև այսօր, եթե մենք ունենք այդպես որոշում, որ Հայաստանի բանակում պետք է ավելի շատ պրոֆեսիոնալ զինվորական լինի, քան զորակոչիկ, այդ դեպքում պետք է աշխատել նաև, որ բանակը լինի մոդայիկ և մարդիկ ուզենան այնտեղ ծառայել։ Դրա համար բնականաբար այդ ճիշտ բալանսը գտնելը շատ կարևոր է, որ համ սխալները նշվեն և, բայց ոչ թե ասենք ինչ-որ ագրեսիվ ձևի, այլ նաև կոնստրուկտիվ ինչ-որ ձևաչափով, այդ սխալները գտնվեն պրոֆեսիոնալ ձևով և ինչ-որ դա բերի փոփոխությունների։ Ինչպես եք գնահատում 3 հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության այդ քննարկմանը, դեսպանների հետ հանդիպմանը, մեր դեսպանի Գուրգեն Արսենյանի ներկայությունը, այսօր մեր արտաքին գործերի նախարարության խոսնակն անդրադարձել է, նշել, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հարցում Հայաստանի դիրքորոշումը չի փոխվել, և փաստորեն մենք հիշում ենք նախորդին արտգործնախարար Լավրովի և ՀԱՊ կանդամ երկրների դեսպանների հանդիպումը, որին մեր դեսպանը նույնպես մասնակցել էր։ Ինչպես եք սա գնահատում, մի կողմից Հայաստանը անընդհատ տորպեդահարում է, որ սառեցնում է հարաբերությունները, որ ըստ էության ցանկացած պահի կարող է դուրս գալ այդ կառույցից, բայց միևնույն ժամանակ չի մերժում հրավերը և մասնակցում է։ Ստեղ, որ կարողանամ ճիշտ պատասխանեմ, պետք է իմանալ, թե Գուրգեն Արսենյանին հրավիրել են և ինքը առանց հարցնել, օրինակ ինքը որոշել է, որ պետք է այնտեղ գնա, թե իրան ասել են, որ պետք է այնտեղ գնալ, դա 2 տարբեր պատմություն կլինեն, առաջի դեպքում դա ինձ թվում է որոշ խախտում է աշխատանքի դեսպանի, բայց եթե ասում ես, որ եթե մենք հայտարարում ենք, որ մենք սարացրել ենք մեր մասնակցությունը, մենք սարացրել ենք, դա չի նշանակում, որ պետք է մասնակցել հանդիպումներին, բնականաբար։
Թուրքիայում հետաքրքիր մտահոգություններ, անհանգստություններ կան Միացյալ Նահանգներում նոր վարչակարգում, այսպես վարչակազմում տեղի ունեցող փոփոխությունների հետ կապված, հատկապես հակաթուրքական հայացքներով պաշտոնյաների ավելացում է նկատվում։ Դուք ինչպես եք գնահատում նոր ընտրի նախագահ Թրամփը? Թուլսի Գաբարդին առաջադրել է ազգային հետախուզության դեպարտամենտի տնօրենի պաշտոնում։ Այնքան զարմանալի նշանակումներ կան, որ ոչ մեկ չէր սպասում, որ ինձ թվում է մինչև այդ սիստեմը նոր չսկսի գործել, շատ դժվար կլինի ասել, թե իրանք ինչ որոշումներ են ընդունելու և ուր են շարժվելու։ Եթե մենք բուն Հայաստանի մասին խոսենք, ստեղ պետք է հասկանալ, որ տարբեր ռիսկեր նաև կան, օրինակ նույն Իրանի հետ կապված ռիսկեր, եթե պատերազմը այնտեղ ավելի թեժանա, Թրամփի ադմինիստրացիայի գալու պատճառով դա կարող է մեր վրա նեգատիվ որոշ անդրադարձներ ունենա, մեկ էլ դե ռուս-ուկրաինական պատերազմի և պոստ-սովետի ինչ-որ հեռանկարի մասին բանակցությունները, որ ես չքան հասկանում եմ, իրենք պլանավորում են գոնե անցկացնել և ինչ-որ փորձել պայմանավորվել, այդ տիպի պայմանավորվածությունները նաև շատ մեծ ազդեցություն կարող է ունենան։ Ասենք, ես չեմ ասում, որ անպայման դա լինելու է, բայց կա տենց սցենարներից մեկը, որ օրինակի համար պայմանավորվում են, որ ԱՄՆ-ն պոստսովետական երկրներում ակտիվություն էլ չի ցուցադրելու, գոնե Թրամփի օրոք, այդ ժամանակ հակաթուրքական են, թե հակաադրբեջանական են Ամերիկայի հետ ադմինիստրացիայում նոր նշանակվող անձերը, այդքան էլ կարող է կարևոր չլինի, որովհետև ասենք օրինակ հարավային Կովկասում ԱՄՆ-ն կարող է որոշի, որ ակտիվություն բոլորովին չի ունենալու։ Բայց այդ ամեն ինչը դեռ ինձ թվում է ավելի տենց ինչ-որ խոսակցական բնույթ ունի և մենք պետք է տեսնենք ինչով կվերջանա հենց այդ բանակցությունները, կլինեն արդյոք իրենք և կբերեն ինչ-որ կոմպրոմիսի, թե ոչ։ Հատկապես ոգևորիչ է հայամետ գործիչ Մարկո Ռուբիոյի նշանակումը, այսպես պետք քարտուղարի պաշտոնում, եթե դա հաստատվի։ Հա, դա ինձ թվում է, որ սենց ասենք են, եթե մենք վերցնենք մնացած բոլոր նշանակումները, երևի ամենապարզն է իրանց մեջից, որովհետև դա բավականին արդեն փորձառու քաղաքական գործիչ է համեմատած մեծ մասի հետ, և մենք գիտենք ինքը ով է, ինքը որ հայկական հարցերի հետ կապված պոզիտիվ է մեր միշտ եղել, ստեղ ավելի գլոբալ առումով պետք է, որ Հայաստանի ղեկավարությունը փորձի նոր բանալիներ ինչ-որ գտնի Թրամփի ադմինիստրացիայի, որոնք կարող են շատ տարբեր լինեն նրանցից, որը պետք էր օրինակ դեմոկրատների հետ աշխատելու համար, ավելի պրակտիկ, ավելի ինչ-որ բիզնես տիպի մոտեցումներ, տարօրինակավոր կարող է ավելի հիմա կարևոր լինի ասել, որ հայերը առաջի քրիստոնյա ազգն են, ինչ-որ փոքր երկիր է, որ պետք է պաշտպանել, քան ասենք ասել, որ Հայաստանում պետք է դեմոկրատիան պաշտպանել, կոնկրետ Թրամփի ադմինիստրացիայի համար։ Այսինքն տարբեր մոտեցում կարող է պետք լինի դրսևորել, և հիմա մինչև այս երկու ամիսը անցնեն, արդեն երևի ավելի քիչ պետք է հենց մշակել այդ նոր մոտեցումները, թե ոնց ենք մենք խոսալու, որ ամերիկյան հետաքրությունը դեպի մեր երկիր չբրոյանա։ Մասնավորապես, թե ինչպես օրինակ, որքանով Թրամփին կհետաքրքրի Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների բարելավում, խաղաղության պայմանագրի կնքում և այլն։ Դա պետք է ուրիշ ձևի ներկայացվի, որ իրան դա հետաքրքիր լինի, դա ինչ-որ պետք է ուղիղ օգուտի մասին լինի, ինչ-որ տնտեսական կողմից դա պետք է հետաքրքիր լինի, և Հայաստանը նաև պետք է տնտեսական կողմից հետաքրքիր լինի, այդ ձևաչափի մեջ է պետք սկսել ավելի մտածել, այդ ժամանակ կարող է այդ հետաքրքրությունը չկորի ԱՄՆ-ի կողմից, և իրանք շարունակեն
Ադրբեջանին զսպել Հայաստանի վրա հարձակվելուց։ Շնորհակալ եմ, պարոն Ներսիսյան, հիշեցնեմ, որ զրուցում է ռազմական փորձագետ, ապրի Արմենիայի գիտաշխատող Լեոնիդ Ներսիսյանի հետ։